Լեյդենի համալսարանի դասախոս լեզվաբան Հրաչ Մարտիրոսյանն ամեն տարի ամռանը Հայաստանում գիտարշավներ է կազմակերպում։ Հոլանդիա վերադառնալուց առաջ հասցնում է հանդես գալ նաև դասախոսություններով։ Հայ երաժշտության ակունքները լեզվական տվյալների լույսի տակ թեմայով հերթական դասախոսությունը լեզվաբանը կարդաց Կոմիտասի թանգարան ինստիտուտում։ Երաժշտական դասախոսությունը նա ներկայացրեց լեզվաբանական նախաբանով։ Հնդեվրոպական ընտանիքին պատկանող մյուս լեզուների հետ հայոց լեզվի առնչություններն ու զուգահեռները ներկայացնելով։ Մենք հայոց լեզվի եւ մշակույթի զարգացման վերջին փուլերի վերաբերյալ, ասենք վերջին 2000 տարվա, ասենք, կարող ենք տարբեր տիպի տվյալներ ունենալ տարբեր աղբյուրներից, ուղակի տեղեկություններ, սակայն ավելի հին փուլերի համար, այսինքն մեզնից 4-5-6 հազար տարի առաջվա մասին է խոսքը, այդ փուլերի վերաբերյալ պատմական ազգագրական տեղեկություններ բնականաբար չունենք երաժշտության կամ այլ մշակույթի վերաբերյալ, եւ միայն լեզվի համատական լեզվաբանության տվյալներն են, որ գալիս են այդ բացը լրացնելու։ Իր ուսումնասիրությունը լեզվաբան սկսել է երաժշտության հետ կապված բառերի ստուգաբանմամբ։ Երկբառն օրինակ հայ հնդիրանական բանաստեղծական լեզվից փոխարված ժառանգություն է։ Այս լեզվանտանիքի որոշ լեզուներում այն գովերգել իմաստն ունի, երբեմն բանաստեղծության տուն կամ տող է նշանակում։ Հնդեվրոպական ծագման երաժշտաբառերի ուսումնասիրությունն ըստ լեզվաբանի թույլ է տալիս հնարավորին չափով ճիշտ մեկնաբանել որոշ ծիսական երգեր։ Այս երգը հնում երգվել է հարսանեկան արարողություններին հաջորդող առավոտյան։ Սկսվում է «Էկ բարև» բառերով, որում «Էկ բարը» սովորաբար նույնացվել է «Կին» բառի հետ, բայց ըստ Հրաչ Մարտիրոսյանի դա «Այկ բառն» է, որ լուսաբաց է նշանակում։ Այս կերպ լեզվաբանի խոսքով համեմատական լեզվաբանության տվյալները կարելի է օգտագործել ստուգաբանելու կամ մեկնաբանելու երաժշտական այն ժառանգությունը, որի մասին պատմական աղբյուրներում վկայություններ չկան։ Այս հանդիպման նախաձեռնողներից մեկը Կոմիտասի թանգարան ինստիտուտի գիտաշխատող Տաթև Շահկուլյանն է։ Ըստ նրա, թանգարան ինստիտուտի աշխատակազմը կարևորում է միջոլորտային համագործակցությունը եւ առաջիկայում էլ կլինեն դասախոսություններ, որոնք կկարդան արվեստի ու մշակույթի տարբեր ճյուղեր ներկայացնող մասնագետները։ Մեր եւ այցելուները եւ տարբեր միջոցառումներին, դասախոսներին, համերգներին մասնակցողները ամենատարբեր մասնագիտության տեր մարդիկ են։ Սահմանափակվել միայն երաժշտությամբ այնքան էլ ճիշտ չի լինի, մանավանդ ով ասեց, որ երաժիշտը պիտի հետաքրքրվի միայն սահմանափակ ինչ-որ մի ոլորտով եւ վերջ։ Եվ հասկանալի է, որ տարբեր դիսցիպլինների համագործակցությունը գիտությանը միայն դրական արդյունքներ է բերում։ Դասախոսության ավարտին հարց ու պատասխանի հնարավորությունը ընձեռվեց։ Ըստ կազմակերպիչների, իրենց ցանկությունն է, որ այս ձեռնարկներն ավելի շատ զրույց դասախոսություններ լինեն, եւ հետաքրքրված անձինք նաեւ իրենց ուզող հարցերն ուղղելու եւ պատասխաններ ստանալու հնարավորություն ունենան։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։